Եւս մեկ դրույթ կա, որի համաձայն Հայաստանը եւ ԱՄՆ-ը երկկողմ կարգով կիրագործեն TRIPP ուղի ծրագիրը, Թրամփի ուղի հանուն խաղաղության եւ բարեկեցության ծրագիրը, որը ի կատար կածվի Հայաստանի Հանրապետության տարածքում եւ դա երկկողմ ծրագիր է Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջեւ, սակայն կապը Ադրբեջանի հետ դրա համար կարևորագույն նշանակություն ունի, քանի որ մեզ անհրաժեշտ է արևելքից արևմուտք հասանելիություն ունենալ, եւ մենք եւ իրենք, եւ Հայաստանին եւ Ադրբեջանին է դա անհրաժեշտ, եւ մեզ եւ իրենց, քանի որ այդ պարագայում մենք իրար պետք ենք, որպեսզի ունենանք հասանելիություն հաղորդակցության ուղիների միջոցով եւ այլն։ Եւ մենք ակտիվորեն աշխատում ենք ԱՄՆ-ի հետ, ու շատ հետաքրքիր նրբություն, շատ կարևոր նրբություն կա, տարածաշրջանային փոխկապակցվածությունը մեր պատկերացմամբ նշանակում է, որ մենք հնարավորություն կունենանք եւ Հայաստանը եւ Ադրբեջանը հնարավորություն կունենան միմյանց տարածքը օգտագործել ներքին, երկկողմ եւ միջազգային կապակցվածության համար, ինչը նշանակում է, որ մեր տարածքով նոր ուղի կբացվի միջազգային տարանցման համար եւ հաշվի առնելով, որ հիմա աշխարհում մատակարարման շղթաների ճգնաժամ կա, դա միջազգային առևտրի տեսանկյունից կարող է իրավիճակ փոխել, նաև իրավիճակ փոխել մեր տարածաշրջանում։